Դաստիարակության մեջ խստությունը անհրաժեշտ է։ Եւ դա պետք է ասել, որ սիրո անբաժանելի մասն է, ինչպես եք պատկերացնում սեր առանց կարգ ու կանոնի, առանց չափավորության, առանց առաքինությունների դա հնարավոր չէ։ Սերը դա ամենաթողություն չէ եւ փոքր ժամանակվանից պետք է երեխան սկսի հասկանալ ինչ կարելի է եւ ինչ չի կարելի։ Եւ այս ամենի մեջ ինչ չի կարելին շատ ավելի կարևոր է, քան ինչ կարելի է, որովհետեւ ինչ չի կարելին հենց բերում է նրան, որ երեխան այդ գնում է այդ սոցիալական ադապտացիայի, սկսում է հասկանալ իր շրջապատը, ինտեգրացվել իր շրջապատի մեջ եւ այլն եւ այլն։ Եւ դա տեղի է ունենում շատ վաղ հասակից, եթե այդ տարիքը բաց թողեցիր, ապա դա շարունակվում է ամբողջ կյանքում եւ վերածվում է մղձավանջի մարդու համար։